Հայաստանի ազգային հերոսներ, նորին Սուրբ Օծություն Տերտեր Վազգեն առաջին, կաթողիկոս ամենայն հայոց 1955-ից 1994 թվականների, առաջինն է, ով շնորվեց Հայաստանի երրորդ հանրապետության ազգային պարգևը, ազգային և ոգևոր արժեքների պահպանման և բազմապատկման գործում բացառիկ ծառայությունների համար։ Այս պարգևը նրան շնորվել է 1994 թվականի հուլիսի 24-ին։ Ազգային հոգևոր և մշակութային գործից Վազգեն առաջին Բուխարեստցին ամենայն հայոց 130-րդ կաթողիկոսն է։ Նրա աշխարհի կանոնն է Լևոն Կարապետ Աբրահամի պալճան։ Մեծագույն է նրա վաստակը հայ ազգի, հայոց ողի շինության և բարգավաճման գործում։ Նրան նման բազմակողմանի գործունեությունը համամարտկային է, և այդ վաստակը գնահատվել է ըստ արժանվույն։ Հայաստանի Հանրապետության ազգային հերոսի կոչումից բացի, նա արժանացել է Ռումինիայի Հանրապետության ոսկե աստղաշքանշանի 1952 թվականի, Խաղաղության համաշխարհային խորհրդի Ժոլյո Կյուրիի անվան մեդալի 1962 թվականի, Խաղաղության պաշտպանության խորհրդային կոմիտեի ոսկե մեդալի 1968 թվականի, Խորհրդային միության պատվոնշանի 1968 թվականի, և ժողովուրդների բարեկամության շքանշանի 1978 թվականին։ 1991 թվականին ընտրվել է Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի պարտավոր անդամ։ Միշտ հիշեք ազգի պատիվն ու պարտությունը հանդիսացող մեր հերոսների, ազգեն առաջինի կյանքին և գործունեությանն ավելի անգամանորեն ծանոթանալու համար այցելեք քահանա.am կայք, Բաղումը մեկնաբանությունների բաժնում։ Տեսանյութի երկրորդ հատվածում կարող եք դիտել Վազգեն առաջինի ՀՀ ազգային հերոսի կոչմանը արժանանալու անձման արարողությունը։ Միշտ եղեք մոտիվացված մեր հերոսներով։Առաջին անձն եք, որը արժանանում է այս պատվին։ Հրապարտել ես ձեզ շնորհակալություն։